Ողջ են հարգելի հետևորդներ, այսօր կխոսեմ, թե ինչպես են ազդում թմրանյութերը ուղեղի աշխատանքի վրա։ Թմրանյութի գործածումը խաթարում է ուղեղի բնականոն աշխատանքը, վնասելով հաղորդակցման համակարգը։ Այսինքն ուղեղը ինքը կեղծ ազդանշանները ուղարկում և մարդու բնական մտածողությունը, զգացմունքը և վարքը փոփոխվում է։ Ուղեղի այն հատվածը, որը պատասխանատու է հաճույքի համար, ամենաշատն է տուժում թմրամիջոցների գործածումից։ Երբ մենք ինչ-որ մի բան ենք անում, լավ բան ենք անում, հաճելի երաժշտություն ենք լսում, ուտում ենք համեղ սնունդ կամ սեքսով ենք զբաղվում, այդ ժամանակ ուղեղում արտադրվում է դոֆամին, որը և առաջացնում է հաճույքի զգացողություն։ Թմրանյութերի գործածումից ուղեղում բազմաթիվ անգամ ավելի շատ դոֆամին է արտադրվում, քան սովորական գործողությունների ժամանակ, և արդյունքը շատ արագ ի հայտ է գալիս և ընտևում է բավականին երկար։ Մարդով մեկ անգամ օգտագործել է թմրանյութ, նա ուզում է կրկին ու կրկին փորձել այն։ Մարդն ընկնում է առատավոր շրջանի մեջ, երբ անհրաժեշտ է անընդհատ ավելացնել չափաբաժինը, քանզի ուղեղին անհրաժեշտ է այդ նյութը, որպեսզի պահպանի դոֆամինի նորմալ մակարդակը։ Թմրամիջոցների երկարատև գործածումը նվազեցնում է սովորելու կարողությունը, ադեկվատ որոշումներ կայացնելու ունակությունը, ստրեսը հաղթահարելու ունակությունը, իր վարքի նկատմամբ վերահսկողությունն է նվազում և վատանում է հիշողությունը։ Հիշեք, սթափ լինելը դա նպատակ չէ, այլ կենսակերպ է։ Սթափ եղեք և զերծ մնացեք թմրանյութերից, կհանդիպենք։